Ողջույն սիրելի հետևորդներ, դուք դիտում եք երեկոյան զրույցը, ես Աննա Հարությունյանն եմ եւ այսօրվա մեր հյուրն է Ախոցխացի բանաստեղծ ու գեղանկարիչ, ինչպես նաեւ Վահրամ Գայֆեջյանի անվան ստեղծագործողների միության անդամ պարոն Համլետ Կոլյանը։ Ողջունում ենք, շնորհակալություն ենք հայտնում, որ ժուրոկալվել եք մեզ մոտ։ Առաջին հարցս հետեւյալն է. ուզում եմ մի փոքր զրուցենք ձեր կենսագրության մասին, ինչպես նաեւ ձեր գործունեության մասին եւ առհասարակ աշխատանքի շրջանակի մասին։ Ինչ կարող եք պատմել մեզ։ Ես ողջունում եմ բոլորին սիրելի հայրենակիցներ, նախ եւ առաջ այս տաղավարումը տոնելու համար։ Ուզում եմ նշել, որ ես ծնվել եմ քաղաք Ախոցայում 1959 թվականին, մայիսի 26-ին։ Դե պարզ է, սրանից 60 տարի առաջ Ախոցան բոլորովին ուրիշ էր, ուրիշ կոլորիտ ուներ, շատ բան է այսօր փոխվել, եւ դեպի լավը, եւ դեպի վաղը, եւ չեմ ուզում այդ հարցերը քննարկել։ Ուրեմն ծնվել եմ Ախոցայում, հետացել եմ Ախոցայի Ռուսկա Սլավոդկա կոչվող թաղամասում, որտեղ քաղաքի ինկուբատորից դեպի արևմուտք ընկած թաղամասն էր, դա իհարկե մանկություն ասած բանը շատ քաղցր բան է բոլորի համար, այդպես էլ իմ մանկությունը շատ քաղցր է եղել, չնայած որ այն տարիների նեղությունը բոլորն էլ նոր ընտանիքներ էին կազմել, նոր տուն էին շինում, ու իմ մեջ մանուկ հասակից մնացել է Ախոցայի նախ քաղաքը որպես հնություն, որ իր հին մարդկանցով, հին կոլորիտով, հին համոհոտով, այդպես էլ բնությունը, քանի որ մեր տունը գտնվում էր հիմնականում այդպես սարիտարն է մեր փողոցը, ես մանկությունից կապված եմ եղել բնության հետ։ Երևի դա էլ եղել է ներշնչանքի աղբյուր ինձ համար, մեծացել եմ այդ թաղամասում, այստեղ էր գտնվում հիմնականում այսօր որ կոչվում է Քույր եղբայր վանքը, այն ժամանակ մենք ուղղակի վանք էինք ասում, հիմնականում վանքը հին կառույց է, հին հայկական կառույց է, եւ այդ թաղամասում բնակվել էր նաեւ քաղաքի մեր բնակիչներից մեկը Գրիգոր Ստեփանյանը, այսինքն այն ժամանակ նա ինձ համար պապիկի տարիք էր, բայց հարկավոր անձնավորություն էր, ու չգիտես ինչի ժողովուրդը հիմնականում ասում են Կիգոլի վանքն եք կանում, ահա այդտեղ է մեզ ասել, հիմնականում ես կապված եմ եղել բնության հետ, այդ վանքի հետ, մեր թաղամասում այդպիսի սովորություն կար մինչև անգամ երբ փոքրիկ երեխաներ էին մահանում, բնակիչների մեջ այդ սովորությունն էր, եթե անկանոնք էին, երեխաները եթե կնքված չէին, հիմնականում տանում թաղում էին այդ վանքի կողքը, մինչև անգամ իմ աղջնակը 1970 թվականից անցել այնտեղ է թաղվել, իսկ ինչ վերաբերում է իմ աշխատանքային գործունեությանը, ցավոք սրտի ես փոքր հասակից սիրել եմ արվեստը, գեղանկարչությունը, նույնպես գրել եմ բանաստեղծություններ, չեմ ստացել կրթություն, ծնողներս մի քիչ ուրիշ գաղափարի մարդիկ էին, եւ այդպես է չստացա կրթություն, բայց սերը իմ մեջ երևի անանցանելի է, այդ սերը մինչև անգամ այսօր նկարահանելը տրված է իմ փոքրիկ սենյակում արվեստանոցում, եւ ես ստեղծագործում եմ, բայց քանի որ ասած աշխատանքային իմ գործունեության համար, եթե կարելի այսպես նշել, ստիպված եմ եղել ընտանիքը օջախ պահելու համար, ես հայ մարդ եմ, պարզ բան է հայ տղամարդը պիտի օջախ կառավարի, ղեկավարի, օջախը պիտի պահի, պահպանի, հանապազորյա հացը վաստակի, ես ստիպված հանապազորյա հացը վաստակելու համար, ես ստիպված եմ եղել զբաղվել սովորական արվեստով, այսինքն 40 տարի շարունակ ես քաղաքում հայտնի եմ եղել որպես ներկայացուցիչ վարպետ, եւ այն տարիներին ներկայացությունների մեջ հիմնականում ներառում էր այնպիսի էլեմենտներ, գեղանկարչության էլեմենտներ իր մեջ պարունակում, այո, կային այնպիսի հրաշալի վարպետներ, ես լավ հիշում եմ բոլորին, այն ժամանակվա վարպետներին, ու ես ինքս էլ ուղղորդվեցի այդ ուղղությամբ, հիմնականում ստեղծեցինք կային եւ իմ հասակի շատ հիանալի վարպետներ կային, մի քանի հոգի, որոնք ձգտվում էին այդ գործի մեջ առաջադիմություն ունենալու, եւ այսպես զբաղվելով արվեստով ես վաստակել եմ իմ հանապազորյա հացը, պահել եմ ընտանիք, խորհրդային միության փլուզումից հետո շատերը տեղափոխվեցին այլ տեղեր, ես ոչ մի տեղ չեմ գնաց, ես չեմ նկել իմ հայրենի Ախոցան, բնակվել եմ այստեղ եւ այդպես հանապազորյա հացը վաստակելով ապրել եմ, ընտանիք եմ պահել, բայց դրա հետ մեկտեղ ազատ ժամերին իհարկե ինչպես ծառավ մարդը հնդրում է ջուր հնդրելու համար, այդպես էլ ես աշխատանքից ազատ պահերին միշտ անգամ հոգին ցկտել է դեպի արվեստը, դեպի բնությունը, գեղեցիկ անկարգների,
Ախեցվան այնքան գեղեցիկ է, որ եթե օտարազգիներ եւ առաջ անգամ գալիս են, ախեցվայի ցանկացած կողմից, եթե հայացքը թեքես, նայես մեր հերում մեր երկնակամարին, հորիզոնին, ցանկացած պատկեր մի հիանալի գեղեցիկ անկերների պատկերներ, բայց դրանք երևի տաղավարվել են հոգում ես։ Սա է իմ փոքրիկ աշխատանքային, եթե գեղանկարչության կամ արվեստով զբաղվելու իմ կյանքի պահերը։ Իսկ որ տարիքից եք սկսել ստեղծագործել եւ ումից եք ոգեշնչվել։ Ես նոր շեշտեցի, երևի իմ ոգեշնչման երևի առաջ աղբյուրը մեր բնությունն է։ Երևի մի քիչ առաջ շեշտեցի, իհարկե դա անուրանալի փաստ է ինձ համար։ Եվ ոգեշնչումը փոքր տարիքից իմ մեջ եղել է, եւ առաջ անգամ որ դերեցի մեր դպրոցը, ախցայի մեր սիրելի հարազատ դպրոց, ես այստեղ փոքրիկ բանաստեղծություններ ունեմ նվիրված թե մեր բնությանը, թե մեր քաղաքին, թե մեր քաղաքացիներին եւ մեր հարազատ ախցայի երրորդ դպրոցի ուսուցիչներից ոգեշնչումը ամեն տեղից է եղել է։ Երևի ինչպես չի կարելի մեղվի հետ համատել, ինչպես մեղուն ցանկացած ծաղկից նա նեկտար կարող է հավաքել։ Այդպես էլ ես ոգեշնչվել եմ թե մեր բնությունից, թե մեր հարազատ քաղաքից, թե մեր կողորտից, թե մեր մարդկանցից, ավակ սերնդի մարդկանցից։ Ես հիշում եմ այսօր բոլոր հին ախացածիներին, կային հիանալի մարդիկ կային, այդտեղից էլ ես այդ ամեն ինչից ոգեշնչվել եմ։ Ստեղծագործել եմ փոքր հասակից։ Շնորհակալություն, որպես Ախցխայի հին քաղաքացի, ինչ կարող եք ասել այս քաղաքի մասին, ինչպես նաև մենք գիտենք, որ դուք ձեր հոգևոր սերտ կապը ունեք քուր եւ եղբայր մատուռների հանդեպ, եւ ինչ կարող եք պատմել մեզ այս մասին եւ առհասարակ մեր քաղաքի։ Քաղաքի մասին նոր ես շեշտեցի, իհարկե քաղաքը ես չեմ տեսել Ախցխայի հին թատրոնը, շատ բաներ ես չեմ տեսել, բայց իմ ժամանակել արդեն կային, շատ բաներ կային, թեկուզ անձինք, մեր հին քաղաքացիները բոլորն էլ կիրթ, շնորհալի մարդիկ կային, Ստեփուր Սաղաթելյան, Ստեփուր անձան մոդիկ եմ եղել, եւ հին մարդկանցից բոլորի շատերի հետ եմ ես կապ ունեցել, հասարակավոր մարդկանց հետ, դպրոցի հետ կապը, քույր եղբայր եկեղեցիների հետ, վանքի հետ, այսինքն ես քիչ առաջ շեշտեցի, այո, ոգևոր կապը մեծ է եղել։ Ցանկացած բնության, ցանկացած վայրերի հետ, որովհետև Ախցխայից եթե դուրս գաս, ցանկացած գյուղ մեկնես հիանալի տեսարաններ է բացում քո առաջ, անկարգների տեսարաններ։ Ասես երևի թե Աստծո ստեղծած դրախտի ամենագեղեցիկ նմուշներից մեկն էլ Ախցխան է, ես այդպես փոքրիկ դրախտավայր կհամարեմ իմ ցանոթավայրը, այդպիսի կապ է եղել մարդկանց հետ, մարդիկ ովքեր ես մի փոքրիկ բանաստեղծություններ ունեմ այդ մասին, ովքեր ծնվել են Ախցխայում, մեծացել են, շնչել են այս անապական մաքրուտը, շնչել են այս ամահաղան մեր սառնախտուր, խմել են այս սառնախտուր ջրերը, անպայման մաքուր կլինեն, թե հոգով, թե իրենց կենցաղով։ Ես կարող եմ շեշտել, որ իրոք Ախցխային ինչ-որ բանով տարբերվել են մյուս տեղերում, իհարկե, ամեն տեղեր մարդիկ հիանալի մարդիկ կան, բայց Ախցխային ինձ համար բոլորովին տարբեր է։ Ես օգտվելով առիթից ուզում եմ շեշտել մեր բոլոր այն ախցածիներին, ովքեր հեռացել են, իհարկե հիանալի մարդիկ կան, ուզում եմ ողջունել բոլորին։ Ես գիտեմ, որ նրանք կարոտով են հիշում մեր Ախցխան։ Օգտվելով այսօրվա մեր տրված ընձեռված հնարավորություններից, համացանցի այսօրվա հնարավորությունից ես շատ եմ կարդում նրանց մեկնաբանությունները, տարբեր Ախցխայի բնանկարների, Ախցխայի մեր փոքրիկ տեսարանների, փողոցների հանդեպ։ Ես զգում եմ նրանց կարոտը մեր գեղեցիկ սիրելի Ախցխայի հանդեպ։ Ահա իմ ոգեշնչման աղբյուրը, ահա ես որտեղից եկել իմ ոգեշնչումը, կապված մեր գեղեցիկ տեսարանների, մեր գոյակապ քաղաքի, մեր անկարգների քաղաքի, երևի թե ամեն բնակչի հանդեպ, երևի թե որովհետև ամենքն էլ մի ուրույն գեղեցկություն ունի, ամենքն էլ մի գեղեցիկ ոգի ունի, ահա այդտեղից է ներշնչումը։ Այո, իսկ վերջում, եթե կարելի է, կարող եք արտասանել ձեր բանաստեղծություններից որևէ մեկը։ Մեծ ուրախությամբ ես կներկայացնեմ, երևի թե նախ եւ առաջ, քանի որ Ախցխան շեշտեցինք, ես ասել մի երկու բանաստեղծություն, եթե ժամանակը իհարկե դերի կարելի ավելի շատ, բայց ես հակիչ կերպով կներկայացնեմ մի քանի բանաստեղծություն, նվիրված Ախցխայի մեր հայկական դպրոցի, այստեղ կան տարբեր
թեմաները, այսինքն քննադատական բանաստեղծությունները հայրենասիրական եւ ձեր ցանկությամբ որևէ մեկը եթե կարելի է մեզ համար կարդացեք։ Այո, մեծ ուրախությամբ կներկայացնեմ նախ ախցային։ Ուրեմն գրքույկ էին դերևս անտիվ է ու երևի ես հույս ունեմ, որ օրը կգա Ղարաբաղի դերևս ձեռագիր է, ուրեմն ներկայացնում եմ ախցային բանաստեղծություն նվիրված։ Սա ախցային նվիրված բանաստեղծությունների բնականն է փոքրիկ։ Ախցային ծաղիկները տալու ալվան, ժպիտներ են հույսերի, քոլերները սև ու հպարտ, պատվարն են իմ հույսերի։ Հայոց լեզվի պես հին ես ու անպարտ, շներդ կանգուն ու հոգիդ հպարտ, ցնծա ախցխա, արև տեցագում ու զավակներիդ քո գիրկը կանչում։ Սա բնականն է, ուրեմն ախցած ես քանի որ մի քիչ առաջ շեշտեցի մեր հայրենակիցներին, ովքեր ես չեմ քննադատում տարբեր պատճառներով խորհրդային միություն փլուզում է շատ ցավալի եւ աշխատելի համար, ովքեր հարկելի պատճառներով կամ ինչ պատճառներով ստիպված լքեցին ախցան, սա կարող է ինչ-որ մեկի մոտ ներկայանալ որպես կաշտամբանք, բայց ոչ թե կաշտամբանք, այլ ուղղակի ուղերձ են ես ներկայացնում մեր ախցվածիներին, ովքեր գտնվում են դրսում։ Ու էլ որ տանեն ճամփեքը գաղթի, քեզնեցուկ լինեն թևերը բախտի, ապրես լիու գա, ձերքիդ գինու գա, ախցարի, հետ արի դարձյալ, սուրբ է հողը այս, վկա է բարձյալ, որ քո պապերի արյանք է հեղված, գանձեր կան անսպար, որ դեռ չեն պեղված, աստծուց քեզ դրված տունը մի թողնիր, ու քո պապերի շիրին, ժամ, թոնիր, մի լեքի հորդ հիմնած պատերը, այլապես նրանց կգտնի նոր թերը, ձայն տվեք նրանց, ետ դառնան նորից, չէ որ չեն փախչում, հորից ու մորից, կանչում է հողը ճավախ աշխարհի, ուր եք զավակներ, իմ քաչ ու արի, սա մեր սիրելի հայրենակիցներն ովքեր թերթում են գտնվում, ուղղակի շատ են ախացածին, հատուկ օրիվանքը մի փոքրիկ բանաստեղծություն, այսինքն քույր եւ եղբայր մեր մատողներին է վերաբերվում, ես նույնն եմ կրկին, իմ սիրտն ու հոգին, լեռների կրկին, արծիվն է այստեղ իր սուր հայացքով, երկինքը հսկում ամբողջ տարածքով, Գոլիվանքը տարրից եկող աղոտ մեմենջում, սարի զեփյուրն էլ սեր է շշնջում, իսկ վանքի տակին ջուրն է խոխոջում, ու ինձ կարոտով իր գիրկը կանչում։ Ուզում եմ ներկայացնել մեր սիրելի հայոց դպրոցին նվիրված բանաստեղծություններից, ընդամենը մի երկու բանաստեղծություն, երևի իմ գրքույկի մեջ տվագրվելիք բանաստեղծությունների մեջ որը նվիրված են հայկական դպրոցին, բնաբանը սա է, հրաշք լիներ հուշի թվով, ես անցյալը կտրեի, ու գետ մեկոր վարպատանի մեր դպրոցը մտնեի, ու ճախրելով թեթև հոգով, ես ինքս ինձ գտնեի, բայց աղ ավաղ քաղցր հուշից, ես ոնց ետ դառնայի։ Այժմ ներկայացնում եմ դպրոցից մեր ուսուցիչներին նվիրված բանաստեղծություն, այո, ուսուցիչներից, հայոց դպրոցի զանգն է հնչում, սիրո մոր նման իր գիրկը կանչում, ընկերեդիկը, Ջանիկն ու Թոմասը, միշտ է եղել են մեր կյանքի մի մասը, հանրահաշիվից Մոսոյա մարտին, ֆուտբոլն էր թեման 10-ի ավարտին, զանգը տվել են, տղեկ վազենք 10-ի, Թեչա Անջելյանը մեզ մի բան ասի, Ամալյան, Ստասյան, Մկրտիչն ու Վիլիկը, Ձախտերքով նկարով ընկեր Ռուբիկը, միշտ հետահամբյուր, ընկեր Հասմիկը, բոլորն էլ դպրոցի անբաժան մասնիկը, կյանքից հեռացած ենք ուսուցիչներ, խաղաղություն լինի ձեր ոգիներին, հարկանք ու պատիվ բոլոր ողջերին, երախտապարտ ենք մեր ուսուցիչներին։ Անչափ շնորհակալ ենք այս հրաշք բանաստեղծությունների համար, ես ուզում եմ ձեզ հաջողություններ մաղթել եւ ուզում եմ որ միշտ ինչ-որ մի աղբյուր լինի ձեզ ոգեշնչող, որպեսզի դուք շարունակեք ձեր ստեղծագործական գործունեությունը։ Իսկ մեր հետևորդներին հիշեցնեմ, որ դուք դիտում եք երեկոյան զրույցը, ես Աննա Հարությունյանն եմ եւ այսօրվա մեր հյուրն էր ախցխացի բանաստեղծ ու գեղանկարիչ պարոն Համլետ Կոլյանը։ Մինչ նոր հանդիպում։